Ես այսօր ուզում եմ քեզ այդ կիսվեմ աստծո խոսքից։ Աստծո խոսքը շատ զորավոր է։ Մենք գիտենք խոսքի զորությունը։ Դու գիտես մարդկային խոսքերը ինչեր կարող են անել։ Կան շատ ցավեր, որ մեր մարմնին եթե պատճառած լինեն, կամ wrapperEl դրանք բժշկվում ու անցնում են։ Բայց կա ցավեր, որոնք ոչ մի գործիք չի պատճառել, բայց այն պատճառել է մարդկային խոսքերը այն կարող են մտնել խորը մարդու սրտի մեջ եւ wrapperEl պատճառեն եւ եթե սпасես ժամանակներ դու կարող ես տեսնես այդ wrapperEl կարծես թե չեմ բujվում ու չեն անցնում ընդամենը մարդկային ճերևացող մի խոսք որ կարող է thapiանցել մարդու սրտի մեջ ու ցավ պատճարել ՈւԵս մտածում եմ, որ քան զորավոր է ավելի Աստծո խոսքը, եթե այսօր դու թույլ տաս այն թափանցի, ոսրտի ու կյանքի մեջ, այն ոչ թե ցավ կպաճարի, այն կվերցնի ցավերը, ան կբժշկի ու կյանք կբերի։ Հիսուս ասեց, «Իմ խոսքերս հոգի ու կյանք են»։ Եվ այսօր երբ լսում ես ինձ, բացի քո սիրտը, Աստծու զորավոր կենթանարար խոսքի համար, որ կարող է բժշկել փոխել քեզ, փոխել մտածելակերպ ու ամբողջ կոկյանքը։ Այսօր ես ուզում եմ խոսեմ գոհության մասին, գոհության զորության եւ կարեւորության մասին։ Բայց ոչ թե այն, որ գոհության մասին խոսելը, որպեսի ավելի ճարծ լինի գոհությունը, ես ուզում եմ քեզ այդ քիսվեմ ինչ է դժգոհությունը եւ տրտունջը։ Ինչ է տրտունջը։ Մենք գիտենք, որ տրտունջը ինտահաճ է ለ쎌ը տրտունջի ձայնը այն հաճելի չի ոչ մեկի համար բայց ինչpisին է տրտունջը աստծո արչև արդյոք աստված տեսնում է տրտունջը թե այնքան մեծ է որ տրտունջին անգամ չի նայում ու եフォー մենք կարթում ենք աստծո խոսքը твоց գիրքը տեսնում ենք աստծո հայացքով vast տրտունջին որ ոչ միայն աստված նայում է տրտունջին Այլ նաև տրտունջը աստծո արչեվ թաճը ոչ միայն թաճ, այլ նաև ունի կորցանարար ազդեսություն։ Ուսումնեմ կարդալ թե՛ս 14-րդ -14 գլխից այստեղ տերը խոսում Մովսեսի է Մովսեսի հետ եւ ասում էս խոսքերը ինչեւ երբ այս ճարժողությունից դեմ տրտընջալու համբեր է։ Ես զրստեցի իմ ժողովրդի worthinերի տրտունջը որ իմ դեմ կտրտընջան։ Եվ այստեղի փոր մենք կարդում ենք, Աստուծո խոսքը մենք տեսնում ենք, ինչպես այս ժամանակ, այս ժամանակ Աստված խոսում եւ հայտնում, որ ինքը լսել է տրտունջը։ Կարծես թե տրտունջը նման է աղոտկի, բայց անցանկալի աղոտկի մոտեցման։ Աղոտկի, որը բարձրանում է Աստծո աչք եւ լսում է Աստված, բայց Աստծո դուրը չի գալի այդ տրտունջի աղոտկը։ Եվ մենք տեսնում ենք Աստծո Հայած գողված տրտունջին եւ այսպես է խոսում Աստված Մովսեսի հետ ու ասում որ ինչպես լրտեսեցին 40 օրվա մեջ տրտունջի պատառով 1 օրը իմ ժողովրդի համար կդառնա 1 տարի Ինչ է անում տրտունջը Տրտունջը այն հերացնում է Աստծո ծրագրերը ու խոստումները մեր կյանքերի մեջից Այն ծրագիրն ու խոստումը, որ Աստված ունի մեզ համար, տրտունջը այն հերացնում է։ Մեկ օրը դարձնում է մեկ տարի։ Տրտունջը ոչ միայն հերացնում է Աստծո ծրագրերն ու խոստումները, այլ նաև տրտունջը փչացնող հաղթություն ունի։ Տրտունջը մարդու սիրտը պատրաստում է դառնության համար։ Երբոր մարդու սիրտը լցվում է տրտունջով, նա հեշտությամբ ընդունակ է լինում վերցնելու դառ մտկեր, կարծիկներ, ու նրա ներսը դրսի դառը ջրերը սկսում են լցվել նրա ներսը ու փոխվում է ամբողջ ներաշխարը։ Այն աստիճան, որ նույնիսկ իր հավանածը այլևս չի հավանում։ Հարազատների խոսքերը կարող են դառնալ մի այլ ձևի, որովհետև սիրտը բաց է, արդեն բաց է դառը ջրերի համար։ 누이스 այն ինչի ժամանակներ առաջ երազել էր տրտունջը փոխում է այն աստիճան որ այլևս այլ չի ուզում ուրեմն ինչ է տրտունջը այն փչացնող հատկություն ունի եւ եթե մերսից մեր դուրս եկել տրտունջի խոսքեր այն ապականում է նախատեսած ծրագրերը հերացնում դառնության պատրաստում մերսի ը իսկ իշպեսին է գոհությունը ի՞նչ է գոհությունը ես գոհությունը բաժանում եմ երկու մասի որ ավելի պատկերավոր լինի այն գոհությունը որ ես ուզում եմ ասեմ առաջինը դա նման է որ երբոր անակնկալիպես տալիս են այն ինչը դու սպասել էիր ո՞ կյանքում կատարում եմի բան Ոբրը ճիշտ սпасում եւ դա ուրախացնում է քո սիրտը։ Ու երբ որ դու ստանում ես նվեր այն, ինչ որ քեզ համար շատ թանկ է։ Երբ որ քո մարմինը հիվանդության դերության մեջ ու դու բժշկվում ես։ Այս նվերներից մարդու սիրտը լցվում է ուրախությամբ եւ գոհությամբ։ Եվ մենք կարող ենք արտահայտել մեր գոհությունը, մեր շնորհակալությունը։ Եվ ես մտածում եմ շատ քիչ մարդ կա, որի կյանքի համար ա, արվում է բարիկ եւ նա չի հաճություն գողությամբ ու շնորհակալությամբ։ Բայց ես ուզում եմ հիմա խոսեմ մի այլ գողության մասին, որը Աստծո աչքով շատ բարձր է։ Այդ գողությունը իրենից նե, ներկայացնում է ոչ թե ողակյ գողություն, այլ կարելի անվանել գողության զո։ Դա լինում է այն ժամանակ, որ իբր քո շուրջը ոչ մի գոհանալու բան չես տեսնում բայց դու կարողանում ես բարձացնել քո երեսը դեպի Աստծուն նայես նրան ու ցիրտդ լցնես գոհությամբ ասես Տեր ես գոհանում եմ որտեվ ես քոնն եմ եւ ունեմ քեզ պատկերացրեք այն պահը երբ որ Աստծո ժողովուրդ Իսրայել ժողովուրդը ժողովուրդ, հանդիպել էր կարմիր ծովին Եվ անցնելու ոչ մի ճանապարհ չկար։ Հետևից գալիս էր փարավոնը զորքով։ Ու adjacency աստծո ժողովուրդը ոչ թե տրտընջար։ Այլ adjacency տեսնելով ոչ մի ճանապարհ, նա նայեր աստծուն ու գոհանար։ Աս էր մենք չենք տեսնում ոչ մի ճանապարհ, բայց մենք ունենք քեզ, Աստված։ Դու ամենակարողն ես եւ մենք քոնն ենք։ Ես սակլիներ գոհցան զո որը կբարձանար երկինք ու կշարժեր Աստոսի սիրտը։ Իհարկե Իսրայել ժողովուրդը ծովը բացվելուց հետո եւ որ անցան միューズ ափը նրան գոհացան Աստու։ Շնորհակալություն հայտնեցին։ Բայց այնчуներ այն, այն զորությունն ու արժեքը որ կարող էին անել դեռ միューズ ափի։ Այսօր եթե դու գտնվում ես դեր այս միուս ափին եւ քո ճիշտ անանցանելի ճանապար է ոչինչ չես տեսնում կա մատուցելու զո այն գոհության զոհն է ես հիշում եմ Աստվածաշնչում մի պատմություն Պողոսի եւ Շիրայի նրանց ծեծում են ու բանտարկում բանտարկում են միայն քիչի բանտում որտեղ շատ խոնավ մուտ Որոշմեին բանտարկում են այդտեղ, այլ նաև նրանց ոդկերին ու ձերքերը դնում են կոճխերի մեջ, որ հնարավոր չէ շարժել։ Նրանք ոչ միայն ցավի մեջ էին, այլ նաև անհարմար վիճակում էին գտնվում այդ կոճխերի մեջ։ Եվ հետաքրքիր է, ո՞րոստո շիղան։ Ինչ են անում այդ բանտում եւ այդ իրավիճակում։ Նրանք չեն տرتընջում։ Նրանք սկսում են գոհանալ։ Նրանք մատուցում են գողության զո։ Ու երբ որ սկսում են երկրպակել ու գողանալ, այն անուշահոտ խունկի պես բարձրանում է երկինք։ Նկարագրվում է, որ այդ ժամանակ երկրաշարժ է լինում, բանտը շարժվում է այնպես, որ կոտրվում են կոչքերը այդ կապանքները, բացվում են դռները գալիս է ազատություն։ Ինչ է անում գողությունը։ Գողությունը այն կանդում է կապանքները եւ բացում է ազատություն։ Ես հիշում եմ մի պատմություն, մի եղբայրը պատում էր իր, իր յանկից, որ ինչպես 1980 թվականին նա գնացել էր բանակ ծառայության որպես հավատացյալ։ Եվ այդ ժամանակ իմանալով որ նա հավատացյալ է, հրամանատարը նրան հրաման է տվել որ գցեն միտեղ, որը Փոքրիկ նկուղի էր նման բետոնից բայց սառը -30 աստիճան պատերը սառուցից եւ հրաման էր տվել որ լցնեն ջրով մի որոշ քանակությամբ ասում է երբ որ ես մտա չի զգում որ ջուրը սառն է բայց երբ որ անցավ ժամանակ ասում է ես չի իմանում որ ջուրը երբ որ իմ Ոտքերին է կպնում այդ սառը ջուրը, այն կարող է դանակի պես կտրտել ին ոդկերը։ Պատերը սառուցի մեջ էին ջուրը սառը, ես զգում էի ոնց է սիրտս թուլանում ու կարող են գնեմ վայր։ Ու մահանամ։ Ո այդ ժամանակ բարձացի հայացքս երկինք, ոսումեի Աստված օգնի։ Ոսկացի ինչպես է Սուրբ ոգին ասում այս խոսքերը, որ նետի պես մխրճվեց իմ ներսը մասը ում երբևիցե չէի լսել այս խոսքը գոհության զո։ Ու ես նայց իմ շուրջը չի տեսա ոչինչ, որի համար կարող եմ սիրտը գոհանալ։ Բայց հետո հայացքս ուղեցի Աստծուն, ու սկսեցի գոհանալ Աստծուն, որ ունեմ Աստծուն, որ ես Աստծուն ունեմ, որ Աստված կա զո, ու սկսեցի մատուցել գոհության զո։ Ոնցավ վորոժ ժամանակ։ Ոսմա հանկարծ լսում եմ դրան թակոցը որ բացում են նայում եմ մարդկանց զինվորներին ու ոնց որ մռախուղի մեջ եմ տեսնում ու հետո པարզվում է ես տեսա որ այլևս չկա սառուց պատերին եւ այդ մռախուղը գոլորշի էր որովհետեւ այդ ջուրը որ լցված էր տակած էր ու լսում եմ հրամանատարի ձայնը բռավոցը որ ասում է դուրս բերեք ինչու եք լցրել տակ ջուր այստեղ Կարծում էր դրանք զինվորներն են արե եւ հրաման տվեց որ լցնեն սառը ջուր եւ ամեն դույլը ստուգում էր անձամբ ու երբ որ լցրեցին սառը ջրով հրամայից որ ինձ գցեն այտեղ ու ես նոր էի հասցրել ոդկից դնեմ այդ ջրի մեջ որ լսեմ նրա ձայնը որ ասում է որ դուրս բերեք ջուրը նորից տաք է. Ինչ է անում գողություն ոստոզավակների կյանքի մեջ։ Հետաքրքիր է որ Աստծո հոգին, ոչ թե ազատեց այլ Աստծո հոգին առաջնորդեց դեպի մի դուր, որը կոչվում է գողցան դուր։ Ինչ է անում գողցան դուրը մեր կյանքերի մեջ։ Այն բացում է Հրաշք այն ցածում է Աստծո զորությունը մեր կյանքի մեջ։ Գոհությունը ցածում է Աստծո զորությունը մեր կյանքի մեջ, որ կանդում է ամեն կապանք, որ գալիս է հրաշք։ Ինչ անում գոհությունը այն մտեցնում է խոստմունքը եւ ընդթունակ դարձնում մտնելու խոստմունքի մեջ, ոչ այն, որ դժգոհությունը հերացնում էր խոստմունքը Աստծո ծրագրերը մեր կյանքից։ Գողությունը այն մոտ էցնում է եւ ընդունակ դարձնում մտնելու Աստծո ծրագրերի մեջ։ Գողությունը այնն է, որ ասակում է Աստծո զորությունը, որ կանդում է ամեն շղթա ու կապանք։ Գողությունը այն ցոում է հրաշքի դուրը մեր կյանքերի մեջ։ Ես հիշում եմ այս պատմությունը, ինչպես Հիսուսը ձերքում էր երկու ծուկ եւ հինք հաց, իսկ շուրջը սոված Հազարավոր մարդիկ։ Նա վերցրեց այս երկու ձուկը ու հինգ հացը բարձրացրեց հօր արչև եւ գոհացավ։ Իրերպ ինչ էր անում Հիսուսը։ Նասում էր. «Շնորհակալ եմ այս երկու ձկան ու հինգ հացի համար»։ Բայց ոչ թե այս երկու ձուկ ու հինգ հացն են մեծերացրելու, այլ դու Երկնավոր հայր, men qakhvats eng voch te ez 2qits u 5 hatsits, voch te sa e mer hnaravorut'ne, ayl du es hayr, mer hnaravorut'ne. Gohut'yune voch te mes dnumes sahmanaphakman mej, gohut'yune mes hanumes sahmanaphakumits yev dnum qakhvats'ut'yan mej ansahman astuts. Ev aisor yes kes kochem anum Եթե դուք օկեանքում հայտնաբերեցիր տրտունջի խոսքեր, որ եղել է՝ «Պահ, որ դու տրտընջացել ես, դժգոհել ես» այսօր ես քեզ առաջարկում եմ՝ «Կա քավության արյուն»։ Հիսուսի արյունը, որ կարող է մաքրել ամեն մեղքից, այո, տրտունջը այն մեղք է, որ փչացնում է։ Այսօր Հիսուսի արյունը կարող է մաքրել ամեն ապականված խոսքից։ Եվ ես ես զարաչարկում եմ, որ մենք միասին աղոթենք, որ Քրիստոսի այունը ոչ միայն մաքրի, այլ ազատի, եւ այսօրվանից մենք սկսենք նոր կյանք Քրիստոսի հետ։ Գողություն կյանք։ Գողություն, որի մեջ կա կշիր, արժեք աստծո աչքեւ։ Եվ ես հրավիրում եմ աղոթենք միասին սիրելի Հիսուս։ Իմ կյանքը քո աչքեւ։ Եվ ես այսօր խնդրում եմ որ ներես ամեն մի տրտունջի ու դժգոհության խոսքերի համար, որ դուրս են եկել իմ շուրթերից, որ բացել են իմ սիրտը դառնության համար, որ փոխել են իմ մտածելակերպն ու տեսողությունը, որ դրան պատճառով ես այլ հայացքով եմ նայել իմ հարազատներին, նպատակին, այսօր ես խնդրում եմ քո արյունը մաքրիր ամեն մեղքից Ամեն Ամ ապականված խոսքերից դողոր քայունը հիմա ինձ մաքրի ու ազատի։ Եվ այսօր Հիսուս ես որոշում եմ կըստում իմ սիրտը ծառայի ոչ թե դժգոհության, այլ գոհության պատարակին։ Այս ես ուզում եմ մատուցեմ գոհություն։ Ես ուզում եմ լինեմ մեկը, որի կյանքը կը արճիվ անուշահոտ խունկի պես է։ Հիսուս շնորհակալություն ամեն բանի համար շնորհակալություն որ դու իմ Տերն ես ու իմ Աստվածն ես եւ այն ծրագրերը ու խոստումները որ դու ունես մեր կյանքերի համար այսօր թող դրանք չհեռանան այսօր թող այն մոտենան շնորհակալություն Տեր Հիսուս ամեն